Փետրվարի 20-ն է, Երևան Երասխ ավտոճանապարհի Ազատավան բնակավայրի վարչական տարածքում դեպի Երասխ ընթանալիս BMW մակնիշի ավտոմեքենան դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել ծառերին, հողաթմբերին եւ հայտնվել բնակչի հողամասում։ Վթարի հետևանքով վարորդը, ում մարմինը հայտնաբերվել է ավտոմեքենայից դուրս, տեղում մահացել է։ Ավտոմեքենան էլ կարելի ասել ամբողջությամբ վերածվել է մետաղե ջարդոնի, դեպքի վայր են ժամանել ներքին գործերի նախարարության, ոստիկանության, պարեկային ծառայության, Արարատի մարզի գումարտակի պարեկները, գումարտակի հրամանատար Գևորգ Զաքարյանի, գումարտակի ծառայության ավագ տեսուչ Սահակ Թադևոսյանի եւ մյուս ավագ տեսուչ օրվա պատասխանատու Կոցինյանի անունը ոնց էր, Արթուր Կոցինյանի գլխավորությամբ։ Ժամանել են նաև ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության Արտաշատի հրշեջ փրկարարական ջոկատից մեկ մարտական հաշվարկ։ Այս պահին պարեկները սահմանազատել են տարածքը, վթարի մասին տեղեկությունը փոխանցվել է Հայաստանի քննչական կոմիտեի Արարատի մարզային քննչական վարչություն, որտեղից արդեն ժամանում է քննչական խումբը վարչության պետի եւ վարչության պետի տեղակալի գլխավորությամբ։ Վթարի փաստով արդեն նախաձեռնվել է քրեական վարույթ, որտեղ էլ պարզվում է ավտոմեքենայի սեփականատիրոջ եւ հավանաբար վարորդի մահացածի ինքնությունը եւ հավանաբար մենակ է եղել, իսկ ավտոմեքենան տարբեր մասերի է բաժանվել, տարբեր հատվածների։ Մարմինն էլ հայտնաբերվել է ավտոմեքենայից դուրս։ Թադևոսյան ջան, ես միայն կարող ասես, որ արագության գերազանցում։ Ուրիշ անուն չես կարող տալ։ Ցավոք, դա է։ Ամբողջ տարածքը ավտոմեքենայի կոտրված մասեր են, անվահեծաններն են, նույնիսկ ավտոմեքենայի մի մասն էլ փաթաթված է ծառին։ Տարբեր մասեր տեսնում եք։ Ցաքուցրիվ եղած մասեր, միայն արագություն, ցավոք։ Մարմինը, հա, պարեկները հայտնաբերել են մեքենայից դուրս։